ջրվեջանում հայատացվում է մի քանի ճյուղերի բաժանված, որոնք արտահայտվում են տարբեր ձևերով։ Դրանց արտահայտման ձևերից մեկը հենց այդ նույն ռեպորտաժում արկա երեխաների զինվորների տեսքով իբր թե վիրավորում ստացած երեխաներից մեկը հենակով քարելու ձևներ, այսինքն փորձի արվում երեխաներին այդ տեսք կերպարի մեջ ներառելով, այսպես ասած, գացնել տան այն ցավ, ինչը վերապրել են կամ ապրել իրենց զինվորները 44-րդ պատերազմից հետո կամ ընթացքում հատկապես։ Նման գործողություններով երեխաների մոտ ադրելություն են ծերմանում հայ նկատմամբ, մասնավորապես ցիստանով, թե ինչպիսի զրկանքների շաքերների մեջ կնշեմ դա, ինչպիսի դժվարությունների միջով են անցել իրենց զինվորները օկուպացիոնը, օրինակ Արցախի տարածքները։ Հետևաբար երեխաները, երբ որ այդ խենակներով, բինտերով եւ նման խեղճ տեսքով անցնում են դրա միջով, ու հետևաբար հասկանում, քաշի սա ինչ ականջի համակում, այնտեղ կպատմեմ, որ հայերը բարբարոսներ են, իրենք օկուպացիոն են մեր տարածքները, եւ հետևաբար դուք այն ապագա զինվորներն եք կամ օրինակ ապագա սերունդ եք, որը պետք է հայերին պատժի։ Եվ դա, այսպես ասած, միապեսակ չի, իրենք այդ նույն քարոզ իրականացնում են ուտիկներով, դպրոցում դասագրքերով, դարապեսակ, այսպես ասած, պատերազմական կինոներ նկարում, որտեղ միշտ հայ կերպը ներկայացնում է ապեկչի կերպարով, իսկ գնդակահարում են ԿԿ խաղաբնակիչները եւ այլն, այսինքն ընդհանուր փաթեթը միակ մենակ դպրոցով կամ անկապատեզով չի ապահով։ Սա, այսպես ասած, սկիզբն է, որը ոչ ավելի հեշտ է պատկերավոր ձևով երեխաներին համոզել, որ հայերը դժտամիներ են, քան օրինակ նստելու հետ Որպեսի հայատացությունը պահպանվի Ադրբեջանում, կա հարկավորը դա մի քանի փուլով իրականացնել, ու ամենասկզբում երեխաներն են իհարկե, որոնք որ սեփական քննադատությունը դեռևս չունեն ձևավորված, հետագայում արդեն փոքր ժամանակ է ադրբեջան դոզան ստանալու, հեշտ է իմ դասագրքերով մարդկանց համոզել, որ հայերը երկվորներ են եւ ստեղ ոչ մի իրավունքներ չունեն տարածաշրջանում։ Այսինքն միանց մոտ այդ հայատացությունը ասվածը բավական խորը մշակված և պետական ֆինանսավորումի ստացած և ստացող ինչ-որս պրոյեկտ է պետական, որի լավագույն, այսպես ասած, ջատագովները մասնավորապես բարձր պաշտոն զբաղեցնող ղեկավարներ, ղեկավարությունը, որը որ գիտակցաբար ավելի քան համոզված են, կարողանում են այնպիսի տեսածած քրթական հնարքներ կիրառել, որը որ հնարավոր է լինում երեխաների զողության գնալ, այսինքն եթե պատերազմը վերցնենք օրինակ 44-րդ, իրանց մոտ այդ ատելությունը անգամ հասարակ տարես գյուղացի պապիկի հանդեպ է դրսևորում, որը որ խաղացում էր, որ ինչի գլխատեին, բայց գլխատում էր։